Ցույց տան առաջին հարցը, սկսենք Մակարյանից, Վահե Մակարյանից։ Սիրով։ Շնորհակալություն։ Պարոն Մեսրոպյան, մի քանի հարց ունեմ Օտեխնաշելյան կազմը։ Ուրեմն ես ձեզ գրություն էի ուղարկել, պատասխանել եք կապված Գևորգ Պապոյանի հայտարարությունների հետ, ես խնդրել էի, որ դուք ուղիղ արձագանքեք, արդյոք Պապոյանը ճիշտ է ասում, որ հեծի նախկինում վերցրած վարկերը մտել են սակագնի, էլեկտրաէներգիայի սակագնի մեջ։ Դուք չեք հաստատել Պապոյանի ասածը և ինչ-որ տենց փուջուկ-մուջուկ պատասխան եք տվել, որից ամենայն դեպս հաստատում չկար, ավելի շատ հերքման էր նման։ Ես հիմա նորից ուզում եմ հարցնել, քանի որ այս թեման շատ է շահարկվում։ Արդյոք հեծի կողմից նախկինում վարձակալած ավտոմեքենաները, վարկերը, պահեստները, այդ ամենը, որ հիմա շահարկվում է տպականների կողմից, դրանք մտել են էլեկտրաէներգիայի սակագնի մեջ, թե չեն մտել, այսինքն քաղաքացին սպառողը վճարում է դրանց համար էլեկտրաէներգիայի սակագնի չափով, թե չի վճարում, խնդրում եմ ուղիղ պատասխանել, այո, թե ոչ։ Մի բան էլ, վթարները հեծը խլելուց հետո վթարները մի տեսակ շատացել են։ Ես տվյալ ունեմ, որ մոտ 40%-ով վթարները ավելի են շատացել, և սա կարծես թե խոսում է, այսինքն խոսքը մինչև հունիս եղած ժամանակահատվածի համեմատ եմ ասում, խոսում է հեծում տիրող կառավարման ճգնաժամի կամ վատ կառավարման մասին, որովհետև նաև հեծում այն մարդիկ, որոնք որ դեռ մնացել են, աշխատում են, շարքային այդ էլեկտրիկները, իրենք ևս ասում են, որ վթարների ծախսը խնդրում են, չեն կարողանում սպասարկել, չեն ուղարկում և այլն, և այլն։ Դուք խոսեցիք մի բան էլ, դուք խոսեցիք ներդրումների մասին, այդ ներդրումները պետք է դեռ հաստատվել է, որ պիտի 2025 թվականին պետք է 47 միլիարդ դրամի ներդրում արվեր, բայց արվել է մոտ 25 միլիարդ դրամի չափով, այսինքն պակաս։ Հիմա կասեք ինչու չի կատարվել այդ ներդրումները։ Շատ լավ, սկսենք վերջի հարցից։ Նախ երևի ուշադիր չլսեցիք, ես իմ զեկույցում ասեցի, որ էլեկտրաէներգետիկայի համակարգում ներդրումները արվել են 37 միլիարդի չափով, բայց դուք ճիշտ եք նկատում, որ նախկինում 25 տարվա, 25 թվականի ընթացքում հեծի նախկին կառավարիչների կողմից առաջարկություն էր եղել 47 միլիարդ դրամի ներդրում կատարել և մենք աշխատանքային քննարկումներից հետո մեր նիստում որոշեցինք չհաստատել այդ 47 միլիարդ դրամի ներդրումը։ Ինչու՞։ Նախ ուզում եմ այդ շփոթը վերացնել և մեկնաբանություններում հաճախ հնչում է այսպիսի տեսակետ, որ 25 թվականին հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը չի հաստատել հեծի առաջարկած ներդրումային ծրագրերը։ Ոչ, դա սխալ մեկնաբանություն է, որովհետև հեծի տարեկան ներդրումային ծրագրերը հաստատված են 2024 թվականից 34 թվական ընկած տասնամյա ծրագրի շրջանակներում ըստ տարիների։ Պարզապես գոյություն ունեցող պրակտիկայից ելնելով, կարգավորվող ընկերությունները տարվա ընթացքում կարող են առաջարկությամբ հանդես գալ և հաստատված տարեկան ներդրումային ծրագրերում կատարել որոշակի ծավալային փոփոխություններ՝ հաշվի առնելով կատարվելիք աշխատանքների առաջնահերթություններից կամ այս կամ այն իրավիճակի փոփոխությունից։ Հետևաբար, հեծ փակ բաժնետիրական ընկերության նախկին կառավարիչները այս տրամաբանությունից ելնելով առաջարկում էին մեզ 37 միլիարդի փոխարեն կատարել 25 թվականին 47 միլիարդ։ Թվում է, թե առաջին հայացքից նորմալ առաջարկ է և ինչ կա, որ ինչու չենք հաստատել այս առաջարկը, բայց խնդիրը հետևյալումն էր։ Գոյություն ունի որակի ցուցանիշներ, հասկացողություն հանձնաժողովի կողմից սահմանված, և այդ որակի ցուցանիշները ուղիղ կապված են անջատումների քանակի հետ։ Կլինի դա պլանային անջատում, թե վթարային անջատում։ Եվ հայտնի է ձեզ, որ տարիներ շարունակ հեծ փակ բաժնետիրական ընկերությունում ներդրումային ծրագրերի մի զգալի հատված ուղղվել է նոր միացումների խնդիրը լուծելուն և գումարի այդ կամ չափով պակաս ենթակառուցվածքների վերանորոգման, զարգացման, արդիականացման մասով գումար քիչ է ներդրվել։ Եվ հենց մեր գործընկերները հենց այս բացը լրացնելու տրամաբանության մեջ էին առաջարկում այդ մոտ 10 միլիարդ ավել ներդրումը իրականացնել 25 թվականին, բայց պայմանով, որ այդ պլանային անջատումների քանակը, երբ որ այդ մեծածավալ ավելի շատ ներդրումներ կատարելու հետևանքով պետք է ավելանան, պետք է դրանք չազդեն որակի ցուցանիշների վրա, ինչի հետ հանձնաժողովը չի համաձայնել, որովհետև նախորդ տարիներին, երբ այդ պլանային անջատումները չեն կատարվել, երբ այդ համապատասխան ծավալի ներդրումներ չի կատարվել այդ ուղղությամբ, դրա հաշվին ապահովել են որակի ցուցանիշներ։ Իսկ հիմա, երբ որ պետք է այդ խնդիրը բերեին կարգավորման դաշտ, գցեին, արդեն բնականոն հուն բերեին, առաջարկում էին, որ անջատումների քանակը պետք է չազդի որակի ցուցանիշների վրա, ինչի հետ մենք չենք համաձայնել եւ մերժման հիմքը դա է եղել։ Սա մեկ, երկրորդ հարց, կհիշեցնեք երկրորդ հարցը։ Երկրորդը վթարներն էր։ Այո, շատ լավ։ Որակի ներողություն, կատարած հենց ձեր ասածի հետ կապված։ Բանավեճի ես հեսա կպատասխանեմ ձեզ։ Ներդրումներ արվում են, ներդրում նորից եմ կրկնում, հարգելի լրագրող, երբեք ու երբեք մի մտածեք, որ մեր նման որոշմամբ հեցի ներդրումային ծրագրերը խաթարվել են կամ բնականոն ընթացքը խափանվել է։ Պլանային հաստատված տարեկան ներդրումների ծավալը շարունակվում է իրականացվել եւ կիրականացվի անխափան ձևով։ Հիմա ձեր երկրորդ հարցին, ես բացարձակապես համաձայն չեմ այդ խլել եզրույթի հետ, դուք ձևակերպում եք խլել եզրույթը, եւ երկրորդ հարցի մեջ տալիս եք գնահատականներ, որը միգուցե ձեր իրավունքն է, բայց ես այս մասով եւս չունեմ այնպիսի ինֆորմացիա, ինչի մասին խոսում եք դուք, ջան, վատ կառավարումը, հաճախակի անջատումները, որովհետև առնվազն ես չգիտեմ այդ աղբյուրը որտեղից է ձեզ մոտ, ով է այդ զեկույցը ներկայացրել, ում հետ է համաձայնացրել, ինչ հիմքեր կա տակը դրված այդ 40%-ի, բայց ճիշտ րոպեներ առաջ ես մամուլով նախ ընթերցեցի ներկայիս կառավարիչի հայտարարությունը այն մասին, որ հենց փակ բաժնետիրական ընկերությունում հունվար ամսին հավելագրման որևէ դեպքեր չեն արձանագրվել։ Չնայած դրան ես որոշակի քանակի դիմում բողոքներ ստացել եմ այդ մասին քաղաքացիներից, որոնք որ որոշ դեպքերում պնդում են, որ իրենց մոտ հավելագրման երևույթ են նկատել, կասկածներ ունեն եւ մենք մեր ընթացակ կարգով այդ դիմում բողոքների հետևից կգնանք անպայման, բայց դրան հավելեմ նաև հակառակը, որ անձամբ այս ընթացքում ես իմ անձնական օրինակն եմ ասում, շատ են եղել փողոցում դեպքեր, երբ անծանոթ քաղաքացիներ ճանաչելով ինձ, պարզապես մոտեցել եւ շնորհակալություն են հայտնել, չնայած ես կոնկրետ այդ պրոցեսի հետ բուն կառավարման, հեցի կառավարման գործընթացի հետ ներկա փուլում որևէ կապ չունեմ ի պաշտոնե, բայց այնուամենայնիվ մարդիկ մոտեցել եւ շնորհակալություն են հայտնել, որ այն պահից, երբ որ ժամանակավոր կառավարման է հանձնվել հեցը, իրենց մոտ հոսանքի այդ վճարները 3, 4, 5 հազար դրամով պակասել են։ Իրարամերժ տվյալներ են, դուք պնդում եք, որ հակառակն է տեղի ունեցել, ես իմ տեսածն ու զգացածն եմ ասում, մենք վստահ եղեք, այդ ամեն ինչը կուսումնասիրենք, հատուկ ուսումնասիրության բան կդառնա եւ մեկ կամ երկու մարդու պնդումներով, գնահատականներով կամ ոչ մասնագիտական կարծիքներ հայտնելով հնարավոր չէ համաձայնվել նման տեսակետների հետ եւ ճիշտ չէ համաձայնվել։ Մտնում են վարկերը։ Շատ լավ, շատ լավ, առաջի հարցը։ Ուրեմն պարոն Պապոյանի հայտարարությունների հետ կապված, եթե կոնկրետ պատասխանեմ, իսկ մենք այնուամենայնիվ ձեզ գրած նամակում բավական կոնկրետ ենք պատասխանել, ինչքան էլ որ դուք ասում եք խուճուճ բաներ են գրել, խուճուճ բան մենք ստեղ չենք գրում որևէ մարդու եւ որևէ դիմումի, այլ բան, որ միգուցե մասնագիտական բանը չի հերիքել, որ գրածը ճիշտ ընկալեք, բայց ես լրացուցիչ նորից մեկնաբանում եմ։ Մեթոդաբանության իմաստով, այո, վերցրած վարկերի տոկոսները, իսկ խոսքը գնում է ոչ թե վերցրած վարկերի, այլ վերցրած վարկերի տոկոսների մասին։ Վերցրած վարկերի տոկոսները չեն մտնում սակագնի մեջ, բայց պարոն Պապոյանը բացի էկոնոմիկայի նախարար լինելուց հանդիսանում է նաև քաղաքական գործիչ եւ ինքը երևույթին տվել է ըստ էության միգուցե նաև քաղաքական գնահատական այն իմաստով, որ ՀԵՑ փակ բաժնետիրական ընկերությունը ինքը կրիտիկական կառուցվածք է, ենթակառուցվածք է, եւ այդ կրիտիկական ենթակառուցվածքում կամ ենթակառուցվածքներում անթույլատրելի է, որպիսի ֆինանսական կառավարման եւ տեխնիկական կառավարման եւ որևէ առումով ամենաթողություն տիրի եւ հատկապես ֆինանսների միգրացիայի խնդիր տեղի ունենա։ Հակառակ դեպքում վերցրած վարկերը, եթե ինչ-ինչ պատճառներով չկարողանային հետ մարել եւ կամ ծայրահեղ իրավիճակի հասցնեին այդ այստեղից վերցնել, մյուս ենթակապալառուին փող տալ կամ կապալառուին փող տալ, կարող էր հանգեցնել իսկապես կոլապսի եւ ամբողջ հանրապետությունը կանգնեցնել փաստի առաջ։ Այո, այս իմաստով համաձայն եմ պարոն Պապոյանի հետ, բայց կոնկրետ վերցված վարկերի տոկոսները մեր հաստատված մեթոդաբանությամբ չի մտնում սակագնի մեջ։ Մեքենաներն են, վարձակալություն պահեցնել, դրանք եւս։ Սրանք եւս չեն մտնում։ Ես նորից եմ կրկնում, ձեր հարցին արդեն ընդհանուր պատասխանեցի։ Սխալ են ասում, սխալ են պնդումները։ Ով, ում պնդումներն է սխալ։ Երբ որ ասում մեքենաները, վարձակալության պահեստները, վարկերը մտնում են, փաստորեն սխալ են ասում։ Դուք լավ է, որ հերքեցիք։ Ես պատասխանեցի ձեր հարցին արդեն առաջ։